Pastoren, ախպերս դու մենակ չես ապրում, հա? Էս ֆուրաշկին քեզ դրես աղջկա նկարի վրա, արա։ Էդ ֆուրաշկեն իմիջայլոց։ Սոնեմա դրա իրա նկարի վրա։ Վայ կաներես Արամ ջան, ես չգիտեի Պաստորեն դու Սոնայի հետ ես ապրում, հա, ստեղ։ Վաչի Արամ ջան, հա, բայց դու շատ խորամանկ մենք ես, մտել ես անտառի մեջ, որ քեզ չգտնեն, հա։ Հա, զորապ, ստա երևի միակ տեղն ա, որ մեզ չեն գտնի։ Չհասկացա, մեզ, քեզ էլ։ Հա, մեզ, բա դու ինչ էիր մտածում, որ ես ամենից հետո ինձ պետք է մեդալ տան, ու չի բացառվում, որ հիմա արդեն հեռացրած լինեն ինձի գործից, ու անգամ գործ հարուցած լինեն։ Չհասկացա Արամ ջան, իմ պատճառով։ Զորապ, ուրեմն մի հատ կարևոր բան իմացի, ես ես աշխարհում քեզանից թանկ բան չունեմ։ Գործնել, եսել, կարևորել, ես թքած ունեմ ամեն ինչի վրա, դու իմ աղբերն ես, ու գիտես ես մոռացել եմ, որ իմ պատճառով ամբողջ կյանքդ խորտակվեց, հա, թե այսքան ժամանակ այդ ձևս մտածեի իմ մասին։ Արամ ջան, ես էլ ես կյանքում թանկ բան չունեմ բացի քեզնից, արի մատ գրկենք ես աղբերս, ցավը տանեմ Արամս, ես սիրում եմ քեզ իմ աղբեր, հլը կայնի տենամ քեզ, մի րոպե կարամ բարձրացնեմ, հլը թող, թույլ թող, արա թույլ թող մեջ կատ, հլը սրան նայի, Հայկո, ես շեֆիտ, մեկ-մեկ տրինաժորնի զարդար, թո պարապի, հեղավ, որ կարողանա բարձրացնի աղբորը, գնա այսենց, խոսում էլի, դեմ էլ անգրը, խոսարա, դե ինչ խոսամ աղբեր, հեսա որ Մոսկվայ հետ ենք կազմակերպեմ, նատ լավ զալում կպարապենք իրար են։ Արամ ջան, խելն ա բայսիա, ճիշտ ասես, լից խմես, չէ, ես շունքում, Արամ ջան, շուտ առա, լից էլի միթած բան խմենք, աղբերս, նորմալ է, Հայկո, ես չես խմում, չէ, ցավը տանում, դեմ այդ մանդանք ես, կնի խնձորդ եմ, չէ, մանդարինք էր,